Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում զրուցակիցս 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ մտկալու համար։ Տիկին Տոնոյան, արդյոք մեր ճակատին գրված է, որ մեզ խաղաղություն չի հասնելու։ Սյունիքի դեպքերի մասին եմ նաև խոսում։ Բարև Սևակն ասում է, բախտ բերելս որն է, բախտը ձեռք են բերում։ Ճակատագիրը ինչպես մարդ է, այնպես էլ ազգը ինքն է երբեմն իր համար կառուցում և գուցե նաև հաճախ, եթե ինքը իր պատմության դասերը լավ չի սերտում։ Ուստի մենք պիտի հասկանանք, որ այս իրավիճակին մենք ինքներս ենք վերել մեզ հասցրել և այսօր, ինչպես մենք շատ լավ հասկանում ենք, որ այս իշխանության օրոք մեզ հանգիստ չի լինելու և օր առաջ, եթե ուզում ենք հանգիստ ապրել, մտածել և վաղվա պատերազմի մասին և վաղվա խաղաղության մասին, ապա այսօր օր առաջ պիտի այս իշխանությանը ուղղակի զրկենք իրենց իշխանությունից, այդպես ասեմ, պետք է հրաժարվենք և նրանց հեռացնենք իշխանությունից։ Սա օրվա հրամայական է, այլևս անգամ մեկ շաբաթ ժամանակ չունենք։ Պատմության որ դասը լավ չենք սրտել, որ անդադ կրկնվում է։ Եթե դուք 100 տարի, ընդամենը 100 տարի մեր 5000 տարվա պատմությունից կամ գուցե ավելին, որտեղ դա հարաբերական է, թե ինչքան ենք մենք քանի դար ենք հարատևում, եթե ընդամենը 100 տարվա պատմության էջերը թերթեք հետ, ուղիղ 100 տարի առաջ մենք նույն իրավիճակում ենք գտնվել, տառացիորեն նույն իրավիճակում և պարզապես ապշելու է, ինչպես մենք կարող ենք գոնե 100 տարվա հիշողություն չունենալ և 100 տարվա սխալը նորից կրկնում ենք։ Քաղաքական ղեկավարությունը, թե հնարությունը։ Ուրեմն քաղաքական ուժերի ոչ առավելևս իշխող, ոչ ճիշտ կառավարումը, պարակտվածությունը, ազգայինը կուսակցական շահին ստորադասելը, հասարակության ինքնակազմակերպելու բնազդային դրսևորումների բացակայությունը և այլն և այլն, համարյա հայելային ճշգրտություն կա 100 տարվա և այսօրվա դեպքերի միջև։ Ոմանք կարծիք էին հայտնում, որ Արցախի հարցը երբ լուծվի, անգամ այս պատերազմից հետո, ոմանք ասում էին, որ մենք խաղաղություն ենք ձեռք բերել, կամ Հայաստանի Հանրապետության սահմանները անձեռնմխելի են և այստեղ որևէ ոտնձգություն չի կարող տեղի ունենալ։ Այ հիմա մենք կրակ ենք ընկել հենց նման մտածողների ձեռքին, որտեղ հենց նման ձևով մտածողները ստեղծեցին այս իրավիճակը և բերեցին ուժեր, որոնք նույնպես այդ գաղափարի կրողն են։ Եվ հիմա իրենք ստանում են իրենց պատասխանը, ցավոք մենք ենք դոժում։ Սյունիքում կատարվածի հետ կապված դուք ինչ տեսակետ ունեք, սա ինչ է, սա պատերազմի նոր սպառնալիք է, սա ուղղակի սադրանք է, ինչպես օրինակ երկրի ղեկավարն է ասում, անկառավարելի պայթյունավտանգ իրավիճակ է, ինչի հետ գործ ունենք։ Մի քանի ենթադրություն կարող ենք անել, ցավոք հիմա միայն ենթադրություն կարող ենք անել։ Ադրբեջանի հերթական սադրանքը ապակայունացնելու ներքաղաքական վիճակը, որովհետև իշխող այսօրվա մեր իշխանությունը իրենց ամեն ինչով ձեռք է տալիս և բնականաբար նրանք չեն ուզի, որ նրանք ընտրություններում պարտվեն և նրանց նպատակն է, որ ավելի երկար կառավարեն, մինչև իրենք իրենց նպատակներին կհասնեն հայաստանյան իշխանության միջոցով նաև։ Մեկը սա է, որ կարող ենք ենթադրել, որ սա պարզապես աջակցություն է։ Մյուսը, որ բնականաբար իրենք արդեն փորձում են, թե այն ինչքան կարող են առաջ գալ և մենք ինչքան կարող ենք իրենց թույլ տալ, այսինքն իրենք շոշափում են հերթական անգամ։ Երրորդը, որ նախապատրաստվում են հաջորդ պատերազմին, ուղղակի Սյունիքը գրավելու համար։ Եվ որևէ մեկն էլ, որ դիտարկենք, չափազանց անընդունելի և վտանգավոր է մեզ համար, և ես պարզապես ապշում եմ, որ ինչպես ժողովուրդը չի պարտադրում, որտեղ ես իշխանություններից այդ հույսը չունեմ, պարզապես ժողովուրդը հիմա պետք է պարտադրի, ձերբակալել, գերի վերցնել, այսինքն այդ ջոկատը, դրանք թվով համարը համընկնում են մեր գերիների թվին, և հենց
Gone դրա համար, որպեսզի մեր գերիների հետ փոխանակենք նրանց, շատ լավ առիթ է մեզ համար հիմա, եւ կամ ոչնչացնել, մտել են քո տարածքը եւ դու բոլոր իրավունքները ունես միջազգային հանդումված, որ ոչնչացնես այդ ջոկատայը, թե զորամիավորումը, չգիտեմ։ Ու գիտի, ահաբեկչական խմբավորումը։ Գուցե, չգիտեմ, բայց ամեն դեպքում ցանկացած պարագայում դու այդ իրավունքը ունես ուղակի ոչնչացնելու եւ դեր կանգնելու քո ոչ միայն հողին, այլ նաև պատվին։ Բանակցում ենք։ Մենք զիջում ենք բոլոր դիրքերում, արժանապատվության, հողային, իշխանության, բոլոր դիրքերում մենք քայլ առ քայլ հետ ենք գնում։ Եվ դա միայն Սյունիքում չէ, մենք հստակ տեղեկություններ ունենք եւ Գեղարքունիքի մարզից, եւ Սիսիանում կան հետնահանջներ, այսինքն Ալիևը մեկ շաբաթ առաջ Նախիցևանից մեկ շաբաթ էլ չկհայտարարեց, որ իրենք ինքը վստահեցնում է, որ իրենք իրենց, այսինքն Սյունիքով հասնելու են իրենց ուզածին եւ ճանապարհը բացվելու է, հիմա իրենք պարզապես ռազմական միջոցներով քայլելով, առաջ քայլելով, ամենացավալին այն է, որ առաջ քայլելով ոչ թե պատերազմական իրավիճակ ստեղծելով, հոգեբանական նաև ճնշման արդյունքում, որ ժողովուրդը արդեն սարսափից դե հնարավոր է, չէ՞, բոլոր տարբերակները եւ հեռանան տարածքից եւ մտածեմ, որ հնարավորություն չկա, Սյունիքն էլ տանք որ պրծնենք, հա, այդպեսի ճնշումների արդյունքում մենք իրենք դիտարկում են ինչ դրսևորումներ կունենանք եւ ըստ այդ էլ կորոշեն, թե որ տարբերակով իրենց երազանքին հասնեն։ Ասում եք Սյունիքն էլ տանք, որ պրծնենք, այդպիսի տրամադրություններ կարող են լինել։ Ես անգամ հիշեցի մի անգամ մեկն էլ զրույցի ժամանակ ասում էր, դե Արցախը տանք կպրծնենք, բայց փաստացի թշնամին արդեն ճակատ-ճակատի մեր դիմաց կանգնած է։ Հիմա իշխանությունները բանակցում են։ Մենք ասացինք, որ դիմում ենք ՀԱՊԿ-ին, ինչ գործընթաց կարող է տեղի ունենալ այն դեպքում, եթե նրանք չեն գնում։ Շառնակում են մնալ այն դիրքերում, որտեղ որ եկել են, 3.5 կիլոմետր խորացել են մեր տարածքի մեջ։ Ահ, դա արդեն ցիցաղելի է, երբ որ քոտունը մտել է թշնամին եւ դու դիմում ես թեկուս այնպիսի կազմակերպության, որի անդամ ես դու, եւ դիմում ես այն ձևաչափով, որ ընդհանրը խորհրդակցություն պետք է կազմակերպի, այսինքն ոչ թե երկրորդ հոդվածով, չորրորդ հոդվածով, այլ երկրորդ հոդվածով, եւ ակնառու է արդեն, թե նպատակը որն է, ընդհանրը ժամանակ կորցնել, ինչի համար, գերեվա այդ ժամանակից հետո, բայց ես կարծում եմ, եթե իրենք ժամանակի վրա են խաղում, ապա մենք նույնպես պետք է ժամանակի վրա խաղանք եւ իրենց ժամանակը պարզապես չտանք։ Իմ ամենամեծ ցանկությունը կլիներ այն, որ արտանար այս պահին Հայաստանը եւ հայ ժողովուրդը եւ դուրս գար ու հենց այս առիթը օգտագործելով ձրկեր այս կառավարության իշխանությունից։ Ինչ գործողություն եք դուք պատկերացնում, երբ ասում եք դուրս գար եւ զրկեր նրանց։ Ես որպես նաեւ մարդ, որը իր զավակին է տվել հայրենիքին, ես հիմա տարբեր բաներ կարեմ պատկերացնում, նստում եմ մտածում, եւ մտածում եմ հավաքել բոլոր գերիների եւ սոֆասների ծնողներին եւ ուղակի գնալ եւ հարկադրել, որովհետեւ սա արդեն միայն մեր հայրենիքը չի, սա մեր հողն է, որի մասն են մեր որդիները։ Միայն մենք գիտենք, թե ինչ սուրբ է այդ հողը մեզ համար արդեն։ Եվ նաև ընդվզումներով, հրապարակ բարձրանալով, բողոքներով, պահանջներով, մենք ի վերջո մեր ժողովրդին պիտի պահանջատեր դարձնենք մի օր, թե չէ։ Ինչու մենք պիտի սպասենք, որ որևէ կուսակցություն կամ քաղաքական ուժ պետք է դա կազմակերպի։ Ես ուղղակի ասում եմ, խոսքս ուղղել ժողովրդին, ժողովուրդ, քեզ ինչ է եղել։ Քո հայրենիքն են տալիս, հայրենիքները պետություններն են կազմակերպում կառուցում քաղաքական ուժերը, հայրենիքը ժողովրդինն է, ազգինն է, եւ հետեւաբար պիտի ազգը պաշտպանի։ Այս պահին արդեն մենք կարող ենք հույս դնել որևէ քաղաքական ուժի վրա, առավել եւս այս իշխանության վրա, որ ինքը պաշտպանելու է, ոչ, իհարկե ոչ, եւ մենք պարզապես պիտի ոտքի կանգնենք եւ ազգովի գնանք մեր սահմանները պահելու։ Այլ ընտրանք ունենք այսօր։ Չունենք, որովհետեւ մենք տեսնում ենք, մենք պիտի կանգնենք ուղակի մեր զինվորի կողքին, մեր դաշտային սպայի կողքին, որովհետեւ երբ որ մենք ասում ենք այսօր բանակ, հասկանում ենք նաև պաշտպանության նախարարություն։ Իսկ ես վստահ չեմ այդ պաշտպանության նախարարության վրա, որ նրանք ճիշտ դիրքորոշում են ուսումը կամ ընդհանրապես գործիք չեն դառնալու։ Հետևաբար մենք պարզապես պիտի գնանք ուղակի զինվորի թիկունքին կանգնենք կամ նրա առջև կանգնենք անգամ, որովհետեւ հերիք է զինվորները զոհվեն։ Մենք մայրերս անգամ պիտի գնանք ու կանգնենք։ Հասել է այդ պահը, որ մենք հիմա ասում ենք, մի հատ տեսնենք ՀԱՊԿ-ը ինչ կորոշի, մյուսը ինչ կորոշի։ Այն ազգը կամ այն մարդը, որ իր ճակատագիրը թողնում է, թեկուզ իր ամենալավ բարեկամի հույսին, թեկուզ ամենալավ բարեկամի հույսին, ես շեշտում եմ, նա ուղղակի կորցնում է իր ապրելու սեփական իրավունքը։ Այդ իրավունքն իրեն արդեն տալիս են ուրիշները։ Իսկ եթե ուրիշներն են տալիս, ուրեմն ուրիշները իրավունք ունեն նաև խլելու։ Այդ դեպքում ինչու է ժողովուրդը թմբիրի մեջ, եթե կարելի է այդպես ձևակերպել։ Ահա, եթե իմանայի այդ հարցի պատասխանը, ապա անպայման նաև լուծումը կտայի։
չգիտեմ։ Մենք անգամ կարող եմ ենթադրել, հետո կորուստներից հետո չունեցանք այն բուրըն ընդվզումը, որը գուցե ձեր ասացի պատկերը լիներ։ Ես կարծում եմ, որ համենայն դեպս տարիներ շարունակ շատ լուրջ հոգեբանական, մտային, կրթական, նաև հեռուստատեսային գործիքներ են օգտագործվել, որպեսզի մեր ժողովրդին պարզապես օտարեն իրենից և մեր ժողովրդին դարձնեն այսպիսին, որտեվ ավելին հնարավոր չէ։ Այսօր աշխարհում արդեն լուրջ պետությունները, հա, ավելի շատ զենք են ծախսում, ավելի շատ ներդրում են ծախսում, գումար են ծախսում հոգեբանական և նորերական զենքերի վրա, որոնք զենք չեն իրականում, այսինքն կրակող չեն, քան թե կրակող զինատեսակների վրա։ Պարզապես ժողովրդը դա չի տեսնում և դա շատ ավելի վտանգավոր է։ Այդ զենքերից մեկն էլ հենց COVID-ներ, որ ամբողջ աշխարհի վրա կիրառվեց, և ես կարծում եմ մեզ վրա վաղուց արդեն կիրառվում են այդ զենքերի, տարատեսակ զենքեր են կիրառվում, և պարզապես հիմա իրենք հենց դրա համար էլ Արցախյան պատերազմը այս վերջին արդեն բրկվեց, որովհետև իրենք արդեն իրենց լուրջագույն ուսումնասիրություններով հասկացել էին, որ մեզ պատրաստել են արդեն պարտության։ Ես կարծում եմ, որ այս պատերազմը սողացող պատերազմ է, թաքնված պատերազմ է, և մենք հիմա հենց այս պահին գտնվում ենք այդ վտանգավոր, հազար անգամ ավելի վտանգավոր պատերազմի մեջ, որը վտանգավոր է ավելի, քան ճակատային պատերազմը, քան զենք ու զինամթերքով պատերազմը։ Եվ պարզապես ժողովուրդը չի կարողանում արթնանալ, մենք այդ թմբիրի մեջ ենք, մեր էպոսը վերցրեք, էպոսում դրա պատասխանը հստակ կա, այդ ձենով օհանի դերը կատարողը պիտի իր դերը լավ կատարի։ Մենուային երբ ուղարկում էիք պատերազմ, ինչի համար էիք ուղարկում, որ խաղաղություն բերի։ Ուղարկում էի հաղթանակի նախ եւ առաջ, ուղարկում էի հաղթանակի, որովհետև ինձ համար Արցախը չէր վերջանում իր այն սահմաններում, որը մենք ունեինք և կոչում էինք ազատագրված։ Ինձ համար Արցախը և Հայոց սահմանները վերջանում էին Քուրիապին, դրանք մեր պատմական սահմաններն են, և գոնե ինձ համար, որքան էլ դա ուրիշների համար տարաբնույթ ընկալում ունենա, մեկի համար ծիծաղելի, մեկի համար ռոմանտիկ, մեկի համար չգիտեմ ինչ, դա պատմական ճշմարտությունն է, և ես խորապես ունեմ այդ նույն համոզմունքը, ինչ որ Գարեգին Նժդեհը, որ որևէ ժողովրդի հող հավերջի մնում մյուսինը, և տիեզերական ուժերի աջակցությամբ նաև վերադառնում է այդ ժողովրդին, եթե այդ ժողովրդը դա ցանկանում է և պայքարում դրա համար ու չի մոռանում դա։ Ես իմ զավակին այդպես էի մեծացրել, ինքը լավ գիտեր իր հայրենիքի սահմանները, ինքը փայլուն քարտեզագրում էր, փայլուն Հայասպետի դպրոցի պատերին, այս պահին Մենուայի քարտեզագրած քարտեզներն են տպագրված, փակցված նաև, և իր համար դա նաև երազանքի իրականացման ճանապարհ էր, որովհետև այդպես կա մետաֆիզիկայում, որ երազանքը նաև պիտի նկարես։ Դա բնականաբար իմ երազանքի շարունակությունն էր, որը սերնդեսերունդ պիտի փոխանցվի և պիտի հայսօրան այնքան, որ դառնա իրականություն։ Ոչ միայն Մենուայի, այլև մյուս տղաների թափածարյունը մեզ խաղաղություն չբերեց դիկինտոնը։ Եվ չէր բերելու։ Ինչը կվերի մեզ խաղաղություն։ Կվերի մեզ խաղաղություն միայն այն, ինչը նրանց հոգիներին հանգստություն կտա։ Որն է դա, ինչն է դա։ Դա ուրեմն պիտի մեր երկիրը մաքրենք ներքին թշնամուց, որտեղ դա ամենավտանգավորն է, արտաքին թշնամուն դու գիտես, նրան դեմ արդեմ ես կանգնում, ներքին թշնամին միշտ թիկունքում է կամ ինչ-որ տեղ ծպտված, որին երբեմն իսկ տեսնելն անհնար, հա, իսկ մենք բնազդապես արդեն այնքան են մեզ վրա աշխատել, որ մենք նույնիսկ կորցրել ենք մեր թշնամու ներկայության բնազդային զգացումը, հա, այդ զգալու հատկությունը մենք կորցրել ենք, և այն ժամանակ, երբ որ մենք մեր ներսը կմաքրենք թշնամիներից և հստակ կպատկերացնենք, որ պայքարելու ենք միայն դրսի թշնամու հետ, հետևաբար նաև հավուր պատշաճի կկազմակերպենք այդ պայքարը, այդ թշնամու դիմակայումը, այդ ժամանակ արդեն մենք նրանք կխաղաղվեն, որտեղ նրանք արդեն մեզ կսկսեն օգնել վերևից, այս պահին նրանք դեռ կես այստեղ են, երկրում են, երկրի վրա են, և դրա վառ ապացույցն է Երևանում այդ դրոշների փոթորի կամ են երեկո, դա նրանց հոգիների ծածանումն է նաև, և նրանք
Իմ հույսը շատ ավելի նրանց վրա է, այդ հոգիների վրա է։ Նրանք մեզ պաշտպանելու են, նրանք մեզ օգնելու են, եւ նրանք այս պահին ուղակի մեզ պարտավորեցնում կոչ են անում։ Մենք պարտք ունենք իրենց առջև։ Եւ ինչեւ մեր պարտքը չկատարենք, այդ խաղաղությունը չի լինելու Հայաստանում։ Դուք ձեր որդու առջև եւս ձեզ պարտավորված եք զգում։ Ես գիտեմ, որ դուք եք ճանապարհել նրան պատերազմ։ Իմ ներկայությունը հենց հիմա այստեղ դրա վառապացույցն է, որովհետև ես զբաղվում էի կրթական գործով, աշխարհի լավագույն աշխատանքը մանուխներին կրթելն է, որովհետև որևէ աշխատանք այդքան սերտ չի վերադարձնում, ինչքան կրթությունը, ինչքան մանկավարժությունը, դա ուղղակի երջանկություն է այդ մասնագիտությունը, եթե դու դա քո առաքելությունն է, եւ ես եզակի երջանիկ մարդ էի, եւ եմ, որ այդքան աշակերտ ամեն օր, անգամ եթե միայն բարևում է ինձ, ապա ես իր աչքերում տեսնում եմ այդ սերն ու հարգանքը։ Բայց ես այսօր ստիպված եմ իմ օրվա մեծ մասը այդ սերը թողնել և գնալ կեղտոտ պայքարի։ Հանուն Մենուայի հիշատակի։ Հանուն Մենուայի, ես չեմ ասում հիշատակի, Հանուն Մենուայի կենդանության։ Հիշատակները մի օր մեռնում են, նրանք կենդանի են, և իմ պայքարը նաև դրա համար է, որ իրենք ապրեն, իրենք պիտի այս պայքարի մեջ մասնակից իրենց մասնակցությունը կենթանի տեղ հասցնեն։ Վախենում եմ իհարկե հարցս ձևակերպել, բայց պետք է հարցնեմ Տիկին Տոնոյան։ Որպես որդեկորույս մոր հարցը, երբ տամ կցանկանայիք ժամանակը հետ տալ, միանշանակ կպատասխանեք այո, բայց որպես կնոջ, ով որոշել է նման գործունեություն ծավալել եւ վառ պահել մեր տղաների հիշատակը եւ նաեւ նրանց կենդանությունը, ինչպես դուք ձևակերպեցիք, հետ կտայիք ժամանակը կամ ինչ կփոխեիք։ Եթե ես հետ տայի 30 տարի հետ կտայի, որպեսի առաջին մեր այդ մեծ հաղթանակից, որը մեր շնորվեց հազարավոր տարիներ հետո, այդպիսի մեծ հաղթանակ, ճիշտ կառուցեինք մեր երկիրը։ Այդպես չէ, որ վերջին 3 տարին արդյունքներ նաև։ Մենք հասցրեցին այնպիսի վիճակի, որ ժողովուրդը գնաց Նիկոլ ընտրեց։ Որևէ չափանիշով Նիկոլը չէր համապատասխանում, չէ՞, երկրի ղեկավար լինելու։ Բայց հասցվեց ժողովուրդը այնպիսի վիճակի, որ գնաց այդ ընտրությանը։ Սա ամենամեծ մեղքն են անցած տարիների, և որևէ մեկը չի կարող որ ասել, որ դա այդպես չէ։ Արվածով, չարվածով որևէ մեկը չի երգում, որ արվել են ինչ-որ բաներ, հասկանում եք, բայց եթե այդ արվածը չբավականացրես նրա, որ մեր երկիրը չկանգնեցնի այսպիսի աղետի առջև, կներեք, բայց ես չարվածն ավելի շատ եմ տեսնում։ Դրա համար, եթե հնարավոր լիներ ժամանակը հետ տալ, ապա ես հետ կտայի մինչև 88 թիվը, եւ անգամ շարժումն այլ կերպ, ես կարծում եմ, որ այս ամենի արմատները հենց շարժման մեջ են, այն ժամանակ շարժման մեջ արդեն ինչ-որ բան, ինչ-որ քար սխալ դրվեց, և այդ շարժումից հետո թողինձներեն ես եմ մասնակցել այդ շարժմանը, դա մեր սերունդն էր, մենք ձեզ նման երիտասարդ էինք, երբ որ շարժումը սկսվեց, և հիմնականում մենք ենք այդ շարժումը կազմակերպել, և երիտասարդությունն է միևնույն ամենամեծ ուժը և մասնակցությունը ներդրել։ Բայց մենք նաև դա մի օր պիտի վերլուծենք, հասկանանք, թե ինչու է այսպես, այդ ամեն ինչը այս արդյունքը ստացավ։ Չէ՞ որ հենց պատերազմի ժամանակ, երբ որ մենք մեծ մեր հաղթանակն էինք կռում, նույնպես եղան դավաճանություններ, սպանություններ, դավադրություններ, կամաց սկսվեց այդ թույնը, հա, այդպես պտտվել, այդ, և բնականաբար, եթե մի տեղ կա, այդպես ասեմ, քաղցկեղի բջիջը, որը չի հենց տեղում ոչինչ ասում, նա մի անպայման պիտի տարածվի, և հասցրեց մեզ այսօրի։ Նրա համար ես կուզեի, որ վերադառնայինք այնտեղ, բայց ցավոք այսօր մտածել վերադարձի մասին ուշ է, և մենք միանշանակ այլևս անցյալին չպիտի նայենք, մենք պիտի նայենք, առաջարվենք և նայենք, իսկ ինչ ենք թողնելու մեր թոռներին։ Մեր որդիների առջև մենք մեղավորենք հենց դրա համար, որ այդ 30 տարում շատ հաճախ տեսանք, վրդովեցինք, կիսատ-պռատ խոսեցինք, բայց մեծ պայքար չտարանք այն ամենի առջև, որը բերես հասցրեց այս օրվան։ Ուրեմն մեր թոռների համար մենք պիտի այլ պայքարի այլ դրսևորում ունենանք։ 5165, խնդրում եմ մեկնաբանեք, ինչ է նշանակում շարժման անունը և որտեղից է ծագել։ Ես կարծում եմ, որ արդեն շատ շատերը գիտեն, համենայն դեպս քչերը գիտեն, դա Արարատի բարձրությունն է, որը մեզ համար, բոլորիս համար սուրբ բարձրությունն է, և բացի դրանից ես ընդամենը կարծիք ասեմ, ես որդուս հետ պայմանավորվել եմ, որ մենք այնտեղ ենք հանդիպելու, և մենք հանդիպելու ենք, դա լինելու է Հայաստանի վերելքի գագաթնակետը։ Ավելին չեմ բացի։ Պայմանավորվել եք անխոս, թե
որ այնտեղ հասնենք կպատմեմ աշխարհին։ Եվ վերջին հարցս, երբեմն նորաստեղծ որևէ շարժման, ուժի փորձում են կապել այս կամ այն բևեռի հետ։ Քաղաքական բևեռի մասին է խոսքը։ Կարծում եմ դուք էլ անմասն չեք մնացել։ Ձեզ ում հետ են կապում եւ արդյոք մտահոգում է ձեզ, որ ինչ-որ մեկի հետ կկապեն։ Մեզ որ կողմ ուզում եմ յուսի հետ է կապում, որովհետեւ իրենք հասցրել են նրան, որ Հայաստանում ժողովուրդն արդեն հույսը կտրել է, որ երբևէ կարող է որևէ ուժ ինքնուրույն առաջանալ եւ հաջողել։ Եվ հիմա մեր ձեռքբերած քիչ շատ հաղթանակը, որը այո իրականում, եթե մտածում ես, որ ինքնուրույն է, չեն հավատում, հավատ չկա, եւ չեն հավատում, որ մարդիկ կարող են ուղղակի համախմբվել եւ նպատակի համար գնալ, հանուն հայի եւ Հայաստանի համար գնալ, որտեղ միշտ կուսակցական շահն է առաջնորդել ամեն ինչ, եւ հիմա հերթով մեկը մեկի վրա են գցում մեզ, մեկը մյուսի հետ է կապում, մենք էլ կոկես նայում շփտում ենք։ Կարևորը մնանք ձեր տեղում ամուր կանգնած։ Իհարկե, կարևորը։ Ժամանակը ցույց կտա ամեն ինչի վերջը։ Ճշմարտությունը չես կարող թաքցնել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հաջողություն ձեզ։ Զրուցակիցս 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյանն էր, այսքանը։ Կհանդիպենք։